Դեռևս հունվարի 5-ին գրել էինք, որ Արմլուրի տեղեկությունների համաձայն Ալեն Սիմոնյանը շքեղ միջոցառում է կազմակերպել իր ծննդյան օրվա հետ կապված։ Արմլուրը տեղեկացրել էր, որ իշխանական ողջ էլիտան Պալադիում հոլում նշել է Ալեն Սիմոնյանի 46-ամյակը։ Մեր աղբյուրները փոխանցել էին, որ ծննդյան շքեղ արարողությանը մասնակցել են նաև Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն իր ընտանիքի անդամների հետ։ Արմլուրի աղբյուրները փոխանցում են, որ Ալեն Սիմոնյանի հյուրերի քանակը 350-ից ավել է եղել։ Շքեղ ծննդյան արարողությանը մասնակցել են նաև Սյունիքի մարզի տարբեր համայնքապետեր։ Մենք տեղեկացանք, որ նույն սեղանի շուրջ են եղել Սյունիքի մարզպետ Ռոբերտ Ղուկասյանը, Գորիսի երբեմնի ընդդիմադիր համայնքապետ Առուշ Առուշանյանը, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախկին նախարար Գնել Սանոսյանն ու առողջապահության նախկին փոխնախարար Հովհաննես Հարությունյանը։ Ի դեպ, մենք տեղեկացրել էինք, որ միջոցառմանը ներկա են եղել նաև Հայաստանի Հանրապետության փոխվարչապետներ Մհեր Գրիգորյանն ու Տիգրան Խաչատրյանը։ Ազգային ժողովի ՔՊ խմբակցության պատգամավորները ևս մասնակցել են Սիմոնյանի ծննդյան արարողությանը։ Հայաստանի Հանրապետության կառավարության տարբեր գերատեսչությունների ղեկավարներ, գրեթե բոլոր նախարարները, Ազգային ժողովի աշխատակազմը, Սիմոնյանի ընտանիքի անդամները ևս ներկա են եղել քեֆ-ուրախությանը։ Արդեն հայտնի է նաև, որ Ալեն Սիմոնյանի ծննդյան արարողությանը ներկա է եղել Անելիա Գոբրյանը, Ալեն Սիմոնյանի նոր ընտրյալը։